Վանաձորում բացվեց Հանրապետություն կուսակցության գրասենյակը Հալաբյան 3 հասցեում։ Բացմանը ներկա էին Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը, քաղաքորթի անդամներ, կուսակիցներ եւ համագիրներ։ Մասնակիցները ծաղիկներ խոնարհեցին Սպարապետ Վազգեն Սարգսյանի Կիսանդրու առջև։ Այո, Վանաձորում առաջին գրասենյակն է, բայց մենք այդ քաղաքներում գրասենյակներ ունենք։ Գրասենյակների իմաստը նաեւ հանրության հետ շփումների խնդիրն է լուծում։ Իհարկե, ես մշտապես գերադասել եմ, որ այդ շփումները լինեն գրասենյակային պայմաններում, որովհետև այդ պարագայում հարց ու պատասխանները շատ ավելի շատ են։ Գրասենյակի բացում կարևորանալու է, որ մարդիկ կարողանան գան, ամեն օր շփում ունենան, ով որ կարիք ունենա, գրասենյակը միշտ դոնում է բացել մեր հանրազորցիների համար։ Ուսուցիչական կնդրում եմ, որ փորձեմ աջակցեմ շուտ կարողանանք։ Այդ պատճառով է բացել ենք գրասենյակը այստեղ։ Բայց շատ կարևոր է նախընտրական փուլում աշխատանքները կոորդինացնելու համար ու առհասարակ ոչ միայն նախընտրական փուլում մարդիկ հիմա մի քիչ ավելի քաղաքականացված է հասարակությունը ու տարբեր ուժերի հարելով գնում են միավորվում են այդ կուսակցություններին եւ չունենալ որևէ մարզում գրասենյակ դա լուրջ խնդիր է թե քաղաքական ուժի համար թե այն մարդկանց որոնք ստիպված են գալ մայրաքաղաք կամ մոտակա տարածքներ որտեղ ունենք գրասենյակներ։ Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը իր խոսքում նշել ընտրություններին կմասնակցեն տարբեր ծրագրերով, սակայն հակված չեն թշնամիներ փնտրելուն։ Ներկայացնելու ենք այն ծրագրերը, որի պարագայում հնարավոր է երկրի տնտեսությունը տեղից փոկել, ապահովել ամենակարևոր աշխատատեղեր, զբաղվածության խնդիրը լուծել, որ մարդիկ չարտագաղթեն, հնարավորինս շատ գումար աշխատել եւ այդ գումարը դնել կրթության ոլորտում, այդ գումարը դնել բանակի վրա, ուժեղացնել բանակը, որից հետո նոր կարող ենք խոսել, թե ինչն ենք հետ բերում, որ ժամանակ վակործված ենք հետ բերում, խոսել Ղարաբաղի կորցրածը հետ բերելուց, խոսել ցեղասպանությունից ու 100 տարի առաջ կորցրածը հետ բերելուց, այս ամեն ինչը թեմա է մեր համար, այս ամեն ինչը մոռացված չէ, այս ամեն ինչը իր խնդիրներն ունի, բայց այդ թեմաներին պիտի անդրադառնալ միմիայն այն դեպքում, երբ ունես ոտքի կանգնած ու ուժեղ բանակ։ Քանի է չունես, դրանից խոսելը համարում ենք անիմաստ բան, համարում ենք մեծ ամտություն, համարում ենք արկածախնդրություն եւ մեր խնդիրն ենք համարում օր առաջ ոտքի կանգնեցնել այս երկրի տնտեսությունը, որ յուրաքանչյուր մարդ իմանա ինքը որտեղ է աշխատում, ինչ խնդիր է լուծում ու իր աշխատած գումարները ուր են գնում։ Միանշանակ առաջիկա ընտրություններին մասնակցելու ենք։ Այս գրասենյակ բացելու, գրասենյակներ բացելու ակտիվությունն էլ հենց հուշում է դա, որովհետև գրասենյակներ բացում են այն ակտիվիստները, ովքեր տեղում արդեն ունեն ընտրած մարդիկ, ովքեր կմասնակցեն մեր ցուցակներով ընտրություններին, ովքեր հավակնություններ ունեն ազգային ժողովում ներկայացնելու մեր մոտեցումները, մեր կուսակցության գաղափարախոսությունը։ Այսօրվա պարագայում մենք գտնում ենք, որ լուրջ խնդիր կա քաղաքական դաշտում գաղափարներ ներկայացնելու եւ մարդիկ ավելի շատ հիմա գնալու են ոչ թե անհատների հետևից կամ գնալու են ոչ թե կոնկրետ իրենց տեղում եղած ֆավորիտների հետևից, այլ մարդկանց մի սպար զանգված փորձելու է հասկանալ, թե ուժը, որը մտել է քաղաքական գործընթացի մեջ, ինչ առաջարկություններ է անում, ինչքանով է իրատեսական այդ առաջարկները, կարող է այդ առաջարկները իրականություն դառնալ, թե ոչ, ինչ պատճառա հետևանքային կապ կա այդ առաջարկների մեջ, եւ այդ առումով մարդիկ փորձելու են ընտրություն կատարել։ Երևանի ավականու լույս խմբակցության անդամ Անի Խաչատյանը վստահ է, որ ամեն ինչ լավ է լինելու եւ սպասում են հաղթանակի։ Մենք ունենալու ենք ամեն ինչ, ինչ նախատեսում է ընտրական քարզարշավի հետ կապված։ Այս ընտրություններին մասնակցելու ենք, երևի թե երբևիցե չեղած, հա, ամենա ամբողջ ուժով։ Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը կարծում է, նոր գրասենյակների բացման կարիք չի լինի։ Կուսակցությունը դեռ կարգախոս չունի, ընտրություններն էլ կլուծեն հասարակության մեջ տարածված տարաձայնությունները։ Իս ծրագրերին հավատալ կամ չհավատալը հասարակության որոշումն է։ Քնարեշ Ավերձյան, Մհեր Թադևոսյան, Թղթապանակ։